Վահե ինֆիա ջան, ամացեք բան ինֆիա ջան։ Շնորհակալություն։ Հարգելի տիկին Հովանիսյան, դուք իրականում շատ լավ իրավաբան եք, շատ լավ պատրաստված եք, բայց որպես ազգային ժողովի պատգամավոր, թե ես թե իմ գործընկերները, ես կարծում եմ հատկապես այս ժամանակահատվածի համար այն հարցերն ու հարցադրումները, որ հնչեցնում են, նաև լայն սպառման լսարան ունի և մեր երկրի քաղաքացիների համար էլ է հետաքրքիր, ամենաառաջին հերթին, Հայաստանի Հանրապետության կառավարությունում իրականում ինչ փոփոխություններ են տեղի ունենում, որովհետև անձերի որպես այդպիսի փոփոխություններով կամ կառավարության անվան փոփոխություններով կամ կառուցվածքային փոփոխություններով, որի ականատեսը մենք մի քանի օրինակներ այնուամենայնիվ նոր անկախ Հայաստանի Հանրապետությունում տեսել ենք, ակնառու շրջադարձային փոփոխություններ այնուամենայնիվ չենք տեսել։ Հիմա տեսեք, օրինակի համար նույն էկոնոմիկայի նախարարության հետ կապված, որը որ երևի թե մեր երկրի համար ամենակարևորագույն ոլորտային և բարձրաձայնած մեր կողմից մի շարք խնդիրներ, որ հենց տնտեսության հետ է կապվում, և որպես այդպիսին հենց տնտեսությունը և էկոնոմիկան իր մեջ ամփոփված է արդյունավետությունը, ինչը որ նաև դուք որպես կառավարության ներկայացիչ ներկայացնում եք, որ այս տեսքով կառավարությունը շատ ավելի արդյունավետ պետք է իր գործառույթները իրականացնել։ Ես կուզենայի մի փոքր ավելի մանրամասնեիք, էլի որտեղից է գալի այդ լավատեսությունը, որ հենց այս տեսքով ավելի լավ կլինի այդ գործունեությունը ծավալել, և առաջիկայում, քանի որ այնուամենայնիվ սահմանական փոփոխությունները տեղի են ունեցել և տեղի են ունենալու համապատասխան փոփոխություններ նաև կառուցվածքում, մասնավորապես օրինակ ոչ շատ հեռավոր ապագայում նախարարությունների թիվը կնվազի մինչև 18։ Եվ ես ինքս սա դրական եմ տեսնում, որ կառավարության ընդհանուր ծավալը պետական մեխանիզմի ինչքան կրճատվի և արդյունավետությունը ներքին բարձրանա, այդտեղ կլինի գումարներ տնտեսել, և իրականում շատ նախարարություններով մարդիկ կան մեծ հաշվով բարեխիղճ սուրճ խմելու համար են գնում այդտեղ։ Իրենց աշխատանքի արդյունավետությունը գնահատելու հետ կապված իրական քայլեր և գործողություններ և արտացոլանքը ժողովրդի համար ոլորտային տեսանելի չէ, որովհետև մենք իրոք ուզում ենք այս պայդրությամբ 19 ոլորտա առանձնացված, այս 19 ոլորտներում մեկ ոլորտում դե գոնե արձանագրենք, որ տարածաշրջանում մենք առաջատար ենք և մեզանից են օրինակ վերցնում և խի տարածաշրջանում, քաղաքակիրթ աշխարհում, որպես այդպիսին։ Այստեղ դետալային առանձնահատկությունները կա, որի մասին երևի մտքերի փոխանակման ժամանակահատվածում կանադարդեմ, և մի կարճ հարցադրում եմ եւս ընդհանուր այս մտքերի փոխանակման ֆորմատից դուրս, այնուամենայնիվ ասեմ։ Ֆինանսական առումով, քանի որ այնուամենայնիվ մեկ նախարարություն կրճատվել է, ինչպեսի գումարները հնարավոր լինելու տնտեսել և ինչ ձևով դա կանրադառնա մեր ժողովրդի վրա։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Ֆիա ջան։ Ուրեմն, մեր հանրությունը հնարավորություն ունի կառավարության գործունեությանը և կառավարությունում իրականացվող փոփոխություններին ամենատարբեր ձևերով տեղեկանալու, ընդ որում տեղեկանալու փաստային մակարդակով կամ փաստագրական մակարդակով և ոչ թե մեկնաբանությունների մակարդակով։ Ինչ փոփոխությունները, նորից եմ կրկնում, անձերի փոփոխությունը չէ նախ, որ բերում է համակարգային փոփոխությունների, թեև այդ գործոնը չի կարելի անտեսել, սա առաջին։ Երկրորդ, լավատեսություն չի, պարոն Ֆիա ջան, խոսքը վերաբերում է նրան, որ ցանկացած կառավարություն, երբ որ սկսում է իր ծրագրի վրա աշխատել կամ որոշակի փոփոխություններ է առաջարկում, ինքը իր գլխում ունի որոշակի պատկեր, տեսլական, և ինքը պիտի առաջին հերթին հավատա դրան, որ բերի էստեղ ներկայացնի, և դա լավատեսություն չի, դա առաջարկը, որը կառավարությունը ներկայացնում է։ Հիմա ես ոչ թե լավատեսորեն եմ սա ներկայացնում, կամ վատատեսորեն, կամ որևէ այլ վերաբերմունք ունենալով, այլ ես սա ներկայացնում եմ որպես կառավարության կողմից իր պատկերացրած տեսլականին համահունչ շեշտադրումների կամ առաջնայնությունների փոփոխություն ընդամենը, և այդ իսկ տեսանկյունից էլ ասում եմ, որ նույն տնտեսական զարգացման և ներդրումների նախարարությունը ընդհանրապես առաջնայնության փոփոխությունը, և այդ հարցին արդեն մանրամասն բավականին անդրադարձել եմ, չեմ ուզում դրածիջ անգամ ուրեմն կրկնել, այո, նախարարությունների թիվը կկրճատվի նոր սահմանադրության համատեքստում,
Դա նշանակում է կլինեն նաև օպտիմալացման շրջանակներում կամ ֆինանսական միջոցների կրճատումներ, ինչ վերաբերում է քաղաքաշինության նախարարության վերացման հետևանքով ֆինանսական միջոցների կրճատմանը, այս պահի դրությամբ ես դժվար թե ձեզ որևէ թվային տեսքով որևէ ուրեմն հստակ տվյալ ներկայացնեմ, բայց կարող եմ մի բան հստակ ասել, որ բյուջետային քննարկումների ժամանակ կրճատման տեքստում, կրճատման համատեքստում այս ամենը անդրադարձ ուրեմն եղել է սրան եւ անդրադարձ կլինի նաեւ ու բյուջեում արտացոլված կտեսնենք։ Սա բյուջետային քննարկումների ժամանակ ավելի առարկայական կարծում եմ կլինի։ Արձագանքի համար Վահե Ֆեյջան։ Եկին Հովանիսյան, բանը նրանում է, որ ես օրինակներ էլ ասեցի կան Հայաստանի նորանկախ հանրապետությունում, որ փոփոխությունները կամ այն առաջընթացի մասին սպասվելիք ինչի մասին խոսվել է, մնացել է լոկ թղթի վրա կամ ոլորտային, այնուամենայնիվ մենք չենք կարողացել ցանկալի արդյունքներ արձանագրել։ Այն որ հասարակական պահանջ կա իրական փոփոխություններ իրականացնելու եւ ներդրումների հնարավոր դաշտ ստեղծելու Հայաստանի Հանրապետությունում, այդտեղ երկրորդ կարծիք չկա, բայց ըստ իս, եթե թեկուզ նախարարության անունը անում ենք ներդրումների եւ ձեռնարկատիրության աջակցության նախարարություն, բայց դրա իրական նախադրյալները չի ստեղծվում, իրական նախադրյալները կրկնում եմ, ես չեմ կարծում, թե ինչ-որ անձերի փոփոխությունով կամ դրա մասին խոսելով մեր երկրում այդքան ցանկալի եւ սպասված իրական փոփոխությունները տնտեսական եւ էկոնոմիկայի բնագավառում մենք կարողանանք ի վերջո արձանագրել։ Ես հենց այս համատեքստում եմ խոսում։ Շնորհակալություն։ Հարգելի պարոն Ենֆիաջան, ես ոչ թե ասում եմ, որ ներդրումների ձեռնարկատիրության աջակցության, չգիտեմ, եւ այլն իրական նախադրյալներ, այդ ամեն ինչը քայլեր են, որոնք կառավարությունը պիտի իրականացնի։ Կառավարությունը ընդամենը կառուցվածքի կամ անվանումների միջոցով ու եղանակով ցույց է տալիս, որ ինքը շեշտադրում է անում այս ոլորտի վրա արտաքին կամ, այսպես ասենք, անվանման միջոցով կառավարության կառուցվածքի հաստատումը, կառավարության կառուցվածքի հաստատումը միշտ ունի այդ նպատակը։ Եվ այստեղ շատ փնտրել, ինչ որ նորից եմ կրկնում, գիտական, չգիտեմ, տեղեկատվական եւ այլ տիպի հիմնավորումներ, ես այդպես չի անի։ Գուցե սա իմ մտածումն է, գուցե ինձ հակադրվեք, ցանկացած կարծիք իրավունք ունի գոյություն ունենալու, ես չեմ էլ նորից եմ կրկնում, չեմ հավակնում այստեղ ասելու, որ այն կառուցվածքը, որը ներկայացվում է, սա աքսիոմատիկ ճշմարտությունն է եւ այն լավագույնը, որը խանգարում էր մեզ մինչ այս պահը իրականացնել այն բոլոր բարեփոխումները, որոնք մենք նախանշել էինք։ Ոչ ամենևին։ Բացարձակ այդպես չի։ Ես արդեն ասացի, թե ինչի համար է կառավարության կառուցվածքը եւ ինչ նպատակի հետապնդում։